Ինչ կա, ժողովուրդ։ Ձեր հետ Rider-ն է, ու մենք այսօր գնում ենք չստացված երևի թե մոտո meetup-ի։ Իրականում չգիտեմ ձենս լավ է լսվում թե չէ, բայց գիտեմ, որ տեսքս հաստատ ինքն է։ Այսօր ես կասկայով եմ, իսկ ես կասկայի վրա ես չունեմ այն ինչ ինձ պետք է զապիս անելու համար, բայց ունենք այն ինչ ունենք, ժողովուրդ։ Ես պետք է մանումենտ հասնել, բայց մինչև այդ պետք է բենզին լցնել։ Всё же, այս ամենը մի քիչ բարդ է մեզ տրվում այսքան վախտը, կանենք մի հատ մոտեին աչքցենք, գնում ենք meetup-ի, ինտե կնկարեմ, like արեք, subscribe եղեք։ Ինչ կա, ժողովուրդ, ձեր հետ Rider Red-ն է, դրամը այսօր շատ թույն է, ես եկա հասա, կեսից կիսատ թողեցի մոտոյի վրի զապիսը, բայց նայում ենք ինչքան մարդ կա ու ինչքան մոտոներ կան ու ինչքան մարդ է մոտենում, ասում ինչ թույն է որ վիդեոներ ես անում, ինչ թույն է որ զապիսներ ես անում, նայում ենք, поддержка ենք անում, ժողովուրդ, մերսի դրա համար շատ։ Մի այլ կարգից ձեզ խնդրանք, smash արեք այդ like button-ը, ինչքան կարելի է շատ, սենց մի 200-300 հատ like հավաքի այս վիդեոն, ու եթե կարելի է comment գրեք, եթե եկե տեսել եք ինձ, ու եթե չեք եկե տեսել ինձ, մեկ հատ comment գրեք, թխեք, նայում ես վիդեոները, դզում է, թե չի դզում։ Ես շարունակել եմ վիդեո նկարելը, այս արանքում գնամ մարդկանց բարևեմ, սաղին հերթով, հատ-հատ, կարող ուշադիր լինենք, կասկես ու թաշախուստս չկորի, բայց այդ առումով արդեն ծանոթ մարդիկ տենում են։ Ողջույններ։ Մեր ախպեր ես։ Ոնց ենք։ Թույն։ Եղանակը մեր կողմից անցավ։ Զետը 12-ից հետո, չէ՞։ Հիմա տենց էլ ասել էին։ Yeah։ Տրամը, այս պահին շատ կայֆոտ նա ասեմ։ Քանի որ ստե շատ-շատ մարդ կա ու շատ իրարանցում կա, մենք ստե Yamaha-ներով ենք կանգնել։ Հիմ Fazer, что ли? Դու ես սրանով? Fazer, այ ինքը ճիշտ եմ ջոգում։ VGR 1300։ Oh yeah, nice։ Ես ամեն փոքր է։ Ես եկա կանգնեցի, որ okay, Yamaha-ներով ենք, դիվր точно լինի։ Fazer-ինը պրիտոն բան էր, չէ՞, ինչ որ ֆառերը մի ֆառանի էր, по-моему, չէ՞։ Բանը Gixxer-ը, ինչ որ սենց։ Fazer-ը 650 է, ոնց Yeah։ է լինում։ Oh, մեծ չի լինում դրանից ավելի։ Կարաս նկարես, հեսա պես կողմ է, միանգամից ոնց All right. Whoops. Ոնց ենք։ Բում։ Ինչ կա, չկա։ Կայֆը տա վրոձի։ Այսօր սրանով եմ։ Մի քիչ փոշու մեջ է, բայց զատո փոշու մեջ էր, դրա համար հանեցի, այն որ ցեխոտի մեկը լվանալու է արդեն։ Ես կընտրեի Yamaha, նա Ducati։ Yeah։ Դե կիրակի էլ է մի ձևի, արժեր էս անել հաստատ, հա։ Պրիտոմ պիտի բենզին լցնեի, մտքովս սենց Սիլվեստրի Միլոնը գնացել բանից եմ, Իսակովի Shell-ից եմ լցրել, ու լավ ասֆալտ է, դե։ Լսի, ճանապարհը լավն է, բայց հենց Shell-ի դեմը, մի где-то ստեից մինչև ասենք այն սրճարան որ գնաց ատե, առաջի գիծը կտրած էլ չգիտեմ ինչի։ Մնացածը իդեալական ասֆալտ է, որ սենց ձրժակնել են լրիվ ինքը։ Հա, անենց vibe-ը լավն է, էլի, ասֆալտը մուգ, կայֆոտ գույների մեջ, բան։ Գծանշում էլ են արել։ Բանը, մինչև Shell չէ, բայց բանը, Չինաստանի դեսպանատնից այն կողմ գծանշում եկա, իդեալական է։ Այո։ Հա։ Yeah, boy. What's up, brother? Ոնց ենք։ You? Լավ, լավ։ Ես ձեռի հետ վիդեո եմ նկարում, եթե խնդիր չի։ Չէ, խնդիր չի ընդհանրապես։ Հա, թող մարդիկ տենան, որ մոտոքշողները քիչ են։ Ես հետևում եմ քո սաղ բաներին, վիդեոներին, եւ Yeah։ Շատ թույն է։ Ուժեղ կոնտենտի հետո առաջ եք գալու։ Yeah։ Ես Հաճույքով կլսեմ։ Հետաքրքիր է, էլ ժողովուրդ կհայտնվի թե չէ։ Շատ հետաքրքիր է այդ։ Շատ կարևոր է տեսնել թազա դեմքեր, թազա մարդիկ, ինչքան կարելի է շատ հարազատություն։ Լավ իմանաս երբ ենք շարժվելու։ Իրականում չգիտեմ շարժվելու ենք թե չէ вообще-то, որտեվ քաղաքապետարան թույլտվություն չտվեց երթի։ երկու անգամ մերժել են։ Լավ է։ Հա, ու սենց տիպա պրոբկա կլինի բան, այն որ կիրակի օրով վրոձի մենք էլ ուզում ենք, չգիտեմ, հասարակությանը իմաց տանք, որ ավտոներ են, մոտոներ են ելնելու փողոցում բան։ Երկու անգամ էլ մերժեցին։ Քիչ հավես են, է։ Ես չեսն եմ, որ ասեմ, էնդուրո շատ տենց է չսիրեցի այդ։ Vibe-ը հասկանում եմ, խե ինքը կայֆ, բայց իմ բանը չի, որ ամեն երթից հետո գնա մի հատ լվա իրան, մաքրի, ցեխերի մեջ դու ես ելնում բան, այդ ամեն ինչը իմ բանով չի։ Ես սիրում եմ ինչքան կարելի է մաքուր մնա։ Չնայած ասեմ, ավտոյով օֆրոդ սիրում եմ այնպես թեթևի մեջ։ Ավտոյով օֆրոդը սկսել է դզել մի քիչ։ Բայց էլի տենց քիչ։ Դաժե ես բանը, հա, այդ եմ ասում, ինչ մոտո ուզում ես քշի կոմֆորտ, մի կոմֆորտ բան, այդ սաղ մի կողմ, ամենասենց երկու ակով ամենակայֆը всё-таки սպորտ մոտոն է, դաժե այն որ կես ժամով կամ 15 րոպեով ես իրան քշեմ, ավելի շատ կայֆ կստանամ, քան թե 2 ժամ adventure bike քշելով, էլի։ Գիտես որ վիդեո դեմ հավանել, այն ոչ մի հատ վիդեո ուներ, այն որ BMW իր վերսիա է քշե։ Yeah։ Էս վերջերս էր, մի երկու վիդեո առաջ էր, по-моему, չէ՞։ Հա։ Որ ինչ է, Yeah։ ախպեր։ Ես բան էի։ Ջոգում է, ինչքան ուզում է, քեզ դա տիրապետեիր, եւ ոչ գազ Դե չտայիր, տես մեկը մոտոն ստացվում էր պիտի տենց։ գազ տաս, հա, միտքը դա։ Պրիտոմ ես ինտե վիդեոյին բան եմ ասում, որ ուրիշ կասկով եմ, արագ չեմ քշում։ Իմ մոտ վլոգինգի կասկան մի քիչ ուրիշ է։ Հա։ Էս լրիվ տրեկովի կասկա է, սրանով вообще արագ եմ ես քշում։ Ու ասենք, որ վրան կամերա է չկա, բան չկա, արդեն չեմ անհանգստանում աերոդինամիկայի բանի։ Ինձ իդեալական է դա, շատ ավելի ոնց որ հրահրում արագ քշելու համար էլի, ցավոք։ Բայց հա, BMW-ն կայֆոտ է մոտո էր իրականում։ Ես թազա վիդեո էլ եմ նկարել, մեջը Ապրիլիա ու Դուկատի եմ քշում։ Լավ է։ Ինձ բավականին ագրեսիվ է։ Վրաստանում եմ տենց։ Ամենաուժեղ մոտոս որ քշել եմ։ Երևի թե Hayabusa ստանդարտով։ Պրոստը ամենաարագն է վրոց ձիաուժերով բանով, բայց ամենակայֆ մոտոներից որ քշել եմ, ամենաարագ ձիաուժերովը չի եղել, ավելի շատ կասեի բանն է եղել։ Իմ Ագուստան եմ տեսամ շատ սիրում, աներևակայելի կայֆոտ մոտո է։ Պանիգալե 11.9.9, вообще Ապրիլյան է շատ դուրս եկել։ Դուկատիից 821-ը իմ, ես որ առա, մտածում էի առնեմ ու ծախեմ, առա այնքան դուրս եկավ պահեցի։ Ունես Դուկատ, вообще իտալական մոտոները սես ինձ տանում են կոնկրետ, այն որ ճապոնականի հետ էլ չեմ ուզում գնամ օրինակի համար։ Չէ, իրոք իտալականները շատ լավն են։ Yeah, ուրիշ խարակտեր ունի սենց։ Օ, մի հոգի էլ ա գալի, էս սպորտ է։ Չէ, naked է։ Nice։ Okay, ով է, ով է։ Չգիտեմ, naked ու R7? Ողջույն։ All right. Ինչ կա, bro? Ինչ կա։ Լավ ես, հա? Լավ, դու ասա։ Կայֆոտ։ Կարծիքես, բաց։ Ոնց որ ված չի, ու հաշվի առնելով եղանակը ու տենց են որ վերջի կես ժամը չորացավ։ Вообще-то ված չի։ Թողենք որ մտնեն, դες մտածեին։ Հա, պարկովկեն մի քիչ բան է, սենց անխտիր ձևի է կանգնած։ Քայլել ես, դե եթե թողեին կամ հետագա մտածեք ինչքան մեծ ու սիրուն տեղ։ Ես այդ մասին մտածում էի, բայց դաժե չէի հիշում, որ այտենց մեծ թրփոր սիրուն։ Այդ պիտի իրանց հետ մի հատ չասեն, խոսանք, բայց սենց իմպրոմպտու վիճակները, որ պլան B եղավ։ Ինձ թվում է, բայց էլի լավ է։ Կարելի է պրոստ մարդկանց ասել մի գիծ է դուրս կանգնել, որ սենց շատ իրար չխտանանք։ Հա, в принципе։ Դե արդեն հա, մենք օրեր Արդեն ուրիշ տարբերակ էլ չունենք։ Հա, հա։ Մենք էս գծով կայնա։ Ուրիշ ոնց է vibe-ը, ինչ են մարդիկ ասում։ Շփում են ամեն մեկը զույգերով, Yeah. ինչ որ բան չկա։ Մենակ մերոնք են էլ որ գնում գալի, հետո ինչ անենք։ Ինչ հիմա Ամ մի ձևի իմ մոտ տպավորություն կար, մարդիկ բանը, սենց ասենք սենց ինչ վատ է, էլի կանգնած խոսում ենք մեր կայֆին էլ չգիտեմ, երթ բանը իմաստը ես դաժե ամբողջովին չեմ ջոգում, եթե չես ուզում հասարակությանը տեղը կացնես։ Մենակ։ Բայց երթը իրանով կայֆ չի որպես մոտոքշո։ Ներես, բայց գեմառոյ է։ Вообще 100%, հա։ Ողջույն։ Լավ, դու։ Բայց այն որ вообще, որ ասեմ ախպեր կել գնանք երթ քշենք, կայֆ կլինի, բան։ Вообще Մի անգամ կայֆ չի եղել։ Вообще։ Ես դաժե երկու հոգուց ավել, որ 3 հոգով եք, 4 հոգով եք 5 քշում։ հոգով, 6 հոգով եկանք ախպեր, արդեն Արդեն բարդ է, այն որ հետևում ես ով ուր ա, խի ա, որտե ա, մեկին մի բան չլինի, մյուսին ինչ-որ, չգիտեմ, դեմը չքաշեն։ Սա ավտոբուսների համար, բայց կոնկրետ ռեկլամա, էլի կանգ առ գալ մի հատ սաղ նայում են։ Ժողովուրդն էլ տենա։ Մի հատ ինչ-որ աղջիկ քշող ճամփին տեսա, ձեռով արեց, տիպը կամացածա բան, կանգնած էր ինքը։ Ա, այս է այդ աղջիկն է, երևի, ես ասում եմ չերևացա։ Ասա ոնց ես ախպեր ջան։ Առավոտվանից ձեզ եմ սպասում։ Ա, դու ես ֆոտոն գցե, բան։ Ասեցի մի քիչ շուտ գամ, դե ինչ վիճակ է։ Ես բան եմ, բալկոնից 10 րոպեն մեկ դուրս եկալ, նայում եմ, չէ, հələ ասֆալտը թաց է, չեմ անի։ Բայց կարելի է նկարել գցել այդ գրուպա ու ասել, որ նավ պետք չի ընդհանրապես, մոտոն էլ է աշխատում։ Հա։ Չես որ ասեմ, այս տիպի սենց խոտկեքը մի քիչ ինչ-որ բարդ է տրվում այս երկրում, всё-таки զգում ես։ Բարդ բան էս չկա, ասենք ասում ենք հենց հիմա կարանք վաղը սիրուն, ասենք եթե մենք էս ինչ տեղ։ Սակայն եմ, որ Սուզանավը պետք չէր։ Ճիշտ ենք։ Մեկ է քեզ ասեմ, մյուս անգամ կարելի է բան անել, ասես համատարած պնդել, որ ժողովուրդ գալիս է կանգնելու։ Մի քիչ մոտոները իրարից հեռու կանգնեք, որ ամեն մեկը կարենա գնա գա հանգիստ, էլի։ Շատ քիչ են կանգնել։ Ա, անես քիչ են, որ ասես ախպեր, սա հայլիս կբռնես, չգիտեմ, էս կանես, էն կանես, մի ձև ինձ սպարսե ոնց որ մետրոյի հերթ է, որ գալի կողքից ուզում են մտնեն։ Вообще, всё, Ես տենց հիշում եմ բանը, դու պիտի որ հիշես։ Մի 7 տարի առաջ էր երևի, Օսիպյանը ինչ որ հանդիպում էր ուզում մոտոքշողների հետ բան։ Հա։ Է որ գնացել էինք, ասում է, դե ժողովուրդ ջան, խնդրենք ձեզ, ինչ որ մենք յանի ձեր մեր կողմից փորձում ենք բան անենք, մոտոներին չկպնենք, բան։ Ադեկվատ մոտեցում է։ Հա, ադեկվատ մոտեցում էր ու խոսքի ինչ որ տես ինչ որ մասա կար գալիս էր, այն որ գազ էր անելով բան, այն որ «Ա, ժողովուրդ, էս մարդը ասում է, եկեք ձեզ չբռնենք»։ Այնքան բան։ Հետևում ես մոտոյի, դա իդի հաճելի։ Բա ոնց։ Պրիտոմ էսի մեջներից ամենակեղտոտն էր այսօր իրան եմ հանել, որ անձրև գա չափսոսեմ։ Այնա որ նայես բանտաժի վրա սաղ ցեխեր կա, փոշի բան կա։ 6R7-ը չարժի եկալ, ավելի լավ է Honda։ Honda չունես, չէ՞ դու։ Honda չունեմ, չէ, Honda չեմ սիրում ես։ Շատ Camry-ի նման է քշվում։ R7-ը, բայց քաղաքում պիտի որ լավ լինի։ Տղեկս մեկը հենց R7 է քշում, դե կարաս իրա հետ հարց փորձ անես։ Չէ, այս բանը, այ իրանը վայթը էս կարմիրն է, եթե չեմ սխալվում, կամ էս ձախ կողմի կարմիր սևը, по-моему։ R7-ը քաղաքում հեշտ է քշվում, ու ինքը ավելի հեշտ նստվող է, по-моему։ Ես ասում եմ տաքանում է, вообще քաղաքում։ Սաղ մեծ մոտորները տաքանում են։ Բայց էսի բանով է, Ա, սաղ, բայց սաղ մեծ մոտորները մեկը շոկում են։ Եթե գնաս Դուկատի, մեծ դրանք вообще վառում են Մենք մեկ ապեն։ տռասի համար է, որ ելնես ուղիղ տեղ ու բացես երկու Պավառոտներ, պավառոտներ։ Պավառոտը լավ է մտնում, ոնց է вообще։ Արագության տակ թե կայնած տեղը։ Տարբեր ձևի։ Կայնած տեղը պավառոտ չունեն ոչ մի սպորտերը։ Մինչև վերջ չես կարող ծալես ռույլը ոնց որ։ Քշելուց իդեալական է ապը, հա։ Ժիտկս նա տարմազնում է։ Արմիրվնի է, էլի։ Բարի ախպեր ջան։ Արմիրվնի բաներ են, լինիաներ են տարմազնում, դե հետևն է կա որ նայես։ Թե հետաքրքիր էր ուղղակի, համել ինքս մետատրաժայիշի բան է։ Դե թեթև մոդիֆիկացիաներ է, էլի մանևրներ։ Խոսքը գնում է ժողովուրդ այս կայֆոտ բաների մասին։ Ինձ թվում է թույն է նայում։ Вообще-то ծալվում է։ Որ ուզեմ կարամ բացեմ, բայց ինչի ուզել, էլի։ Բայց սենց էլ եմ նկարում, գիտես, Չի նկարում։ Սենց տես, հիմա նկարել եմ։ Նայած անկյուն, հա, եթե հետևից ռադար լինի, կարող է բռնի պայտակ։ Հա, հալը, այ հալը բռնում ախպեր, ուզում համարները հանի մոտ։ Բայց էսի լավ ծալած է, по-моему, էսի չի բռնի արդեն։ Չափազանց լավ, բայց միտք է էլի։ Առանց համար ասում արա։ Մեկը նկարում է, չէ՞, մի տեղից շուտ տանը դրած համարները։ Բազում բաներ են բերում, հա։ Բայց իրար չես համեմատի, գիտես, չէ՞։ Չէ՞ բերել, Ամերիկա բան, չէ՞։ Չէ, իմանք բան են։ Էսի, по-моему, Ամերիկայից է եկել, բայց էսի ես հին վաղ պերվերուկ եմ բերել, то есть Դու ես բան չի։ բերել։ Հա, կոպարտ չի, բան չի էլ, ինչ որ։ Կա դու Դուկատին սալոնի բերած, այդ սալոնի մոտո է, Ագուստան սալոնի մոտո է էլի։ Ձևերը գիտես ոնց բերել։ Հիմա լավ մոտո չի լինում ճարել է դա թեման։ Ես Դու Ամերիկա։ Հա, սա կոպարտի թեմա է, հա, օքեյ, եթե ճապոնական բան, դե արդեն խփած մոտո է, էլի, как бы, ես է դրա միտքը չեմ սիրում։ Չի խփացել, ցածր։ Ալնում է տիպը վանդալիզմ բան մտամ, բայց Ապավագությունն է այնտեղ խոսքը։ Ընկերս ասում է չկտրած ձմերուկ է։ Դա։ Գալի հասկանում է, ջոկում ես։ 1502, 170 նյուտոն մետր կտաշի 100-ի։ Սարսափելի դեպք։ Поворотник չկա, չէ, հա, դե էսի սպորտային չի։ Կա մեջն է։ Չէ, դուբլերույշ։ Դե դրանով ոչ մի բան չես տեղ։ Պարզ դառնում է։ Մոտավոր, հա, մեջը կա։ Կարևորը եթե այդպես խիտ ես քշում, այնպես քշես մարդիկ պրոստը հասկանան ինչ ես անում։ Պավարոտնիկը օգնում է, բայց մենակ պավարոտնիկի հույսին որ մնաս, լիքը բան լավ չի լինի։ Opel-ի այն վիդեոն լավն է, ոնց է որ։ Որը։ Որ կֆորտում եմ, հա։ Քշող արա։ Ֆար չէր է տալի է, դա բոցը բանը։ Եկե պրոստը քիպ գալի մտնում է որը դեմ որ ընկեր։ Կոսքի մոտոներով գնում ենք, էլ դեմս եթե տեղը բացվեց, պոկվելու ենք մենք։ Ուր ես գալի մտնում արանքը ինչ որ բան։ Ոնց որ խոսքի թաղում լինի, հետևից գաս տեն սիգնալ տաս, յանի կեսեր մեջներ է մտնում։ Տորմոզ տաս կը Ա, էլի։ բանը կտրորի։ Ու կոմենտների մի մասը որ կարդում եմ, ախպեր, բայց դա քիպ, հա, ինչ խիա վտանգավոր որ, արեն որ ասենք խիա վտանգավոր։ Գրում է Sorry. Նկարվում եք, հա։ Yep. Ձեռի հետ նկարում եմ, ինչ կպավ, կպավ։ Ժողովուրդ, մոտոները արդեն մարս սրվում են։ Մի մասը գնում է Գառնի, մի մասը գնում է կենտրոն, մի մասը գնում է Գլոբինգ, այդ ես եմ գնում թազա ձեռնոցը բաներ վերցնելու։ Ձեզ խորհուրդ եմ տալի լայք անել այս վիդեոն, subscribe լինել, մեր մոտ այնտեղ թեթևի մեջ պոլիս հայտնվեց, պոլիսին ողջունել։ Ու այդ առումով ինձ թվում է մենք կլինենք կապի մեջ, մերսի շատ որ նայում էիք, հուսանք պոլիսը մեր գլխին թեմա չի բաց։ Անում են, մենք է գնալով վիդեոն ենք փրցնում։